Ողջույն սիրելի հետևորդներ, դուք դիտում եք աշխարհի խոհանոցները, իսկ մենք գտնվում ենք Foodie ընկերությունում։ Ընկերություն, որտեղ կարող եք պատվիրել ամեն ինչ, ինչ որ կապված է համի հետ, այսինքն համով ուտելիքներ, թարմ ամեն ինչ եւ ոչ միայն պատրաստված, այլ կիսապատրաստի վիճակում կարող եք պատվիրել եւ ինքներդ պատրաստել։ Այսօր ես այցելել եմ Գևորգի մոտ, շատ հաճելի է Գևորգ եւս մեկ անգամ քեզ մոտ լինելու ու տեսնել այստեղ շատ հետաքրքիր ինչ որ կենթանի կա, ինչ ենք անել իրար։ Այսօր պատրաստել ենք իշխանի ֆիլե շոքեթաշած բանջարեղենով։ Ահա։ Մենք այս իշխանը բանը Սևանի իշխանն է, թե բասեինի։ Հայկական իշխանն է։ Չկա, չէ Սևանի իշխանին։ Չէ, բայց բայց ես էլ վատը չի էլի, համը ստացել են մարդիկ փաստորեն ձկնաբույսները, մաքրած է արդեն ձուկը, որոշակի մաքրածը, մենք գործողություն պետք է անենք, իրանից ֆիլե պետք է առանձնացնենք, փշերը առանձնացնենք, որպեսզի մեր հաճախորդները առանց խնդրի ուտեն, երկար գործ ունենք անելու, ես էլ նաև բանջարեղ եմ, հա, մենք բանջարեղենով ենք անելու, ահա, ինչից ենք սկսում, սկսում ենք ձկից, գնացին։ Բայց մինչև սկսել ասել, որ մեր գործընկերն է կոկո ձվերը, ասա կոկո, կոկո, ճիշտ ընտրությունն է քո։ Հաղորդման գործընկեր՝ Ձու կոկո։ Ձու կոկո, ճիշտ ընտրությունը քո։ Կոկո, ճիշտ ընտրությունը քո։ Մեր գործընկերն է, ինքը միշտ մնալու է մեր հետ, որովհետև առանց ձվերի չի կարելի։ Ես չգիտեմ, այսօր մենք ձու օգտագործելու ենք, թե չէ։ Եթե չենք օգտագործելու, ամեն դեպքում իրեք ձվով ձվածեղ կարելի է սարքել ու միշտ ուտել։ Բնականաբար չի։ Գնացինք։ Գնացինք։ Ես ինչ լավն ես դու Ձուկիկ ջան։ Մենք ձկից արգանակել ենք ստանում, որը որ նախապես պատրաստել ենք։ Էդ ո՞նց է ստանում։ Մենք ձկան մնացածներ խաշում ենք, հա, ձկան գլուխը եւ հատվածներ կա, որ չի օգտագործվում։ Այդ հատվածներով մենք արգանակ ենք սարքում։ Ես ու տեստի համար։ Ես ու տեստի համար, որը որ նախապես պատրաստել ենք։ Ինչ կասես ես ինչա։ Դա ձկան բուլյոնն է, արգանակը, որը որ ավելացնելու ենք ընթացքում, խոշոր, ահ, կարակ, բանջարեղեն, բանջարեղենը ինչ պետք է անենք։ Բանջարեղենը 1/4 դդմիկի, ահա, երանգյունի կտրելու ենք, երանգյունի կտրելու ենք եւ տարայի մեջ ավելացնելու ենք։ Ես 1/4-ը ունեմ։ Ահա։ Երանգյունին ինչ ուզում հասկանալ, երանգյունի։ Այսպես կիսում եք։ Ահա։ 4 մասը եք բաժանում։ Ահա։ Դուք եք ֆիլեն հանելու։ Ֆիլե։ Հա։ Ոնց։ Դասրեք, այս ֆիլեն այսպես։ Հա։ Ու երանգյունի կտրատում եք։ Ախ, մատս։ Դդմիկ։ Սովորական ուրիշ դեղին դդումով չի լինում, թե անպայման էս դդմիկով։ Դեղինը դդում է, սա դդմիկ։ Թումու դդմիկ, լավ նա չէ, բայց հայերեն է։ Ունես բարեր ունի, որ մարդ չի կողմնորոշում, որ նա ճիշտ է։ Բրոկոլին ոնց կլնի հայերեն։ Բրոկոլին չկա, չէ հայերեն։ Կորանամ ես։ Ես ֆիլեն հանել եմ, հետո արդեն ես կտրատեմ։ Հա, երան, չէ, մեզ ֆիլենը հարկավոր։ Հա, ֆիլեն հանել։ Հա։ Սա մեզ հարկավոր չի, սրանից այսպես։ Ա, գեղևն է մեզ։ Այո, սա արոմատ է դրա։ Մենք ձկան տեսականներ ունենք։ Ահա։ Թարապ ունենք, խորոված, որովոր քաղաքում ամենա էժանն ու ամենա լավը ոչ միայն իշխան ունենք։ Ահա։ Մեր մենյուն գնալով ծավալվում է։ Ես շատ կարևոր գործ է, բայց է։ Ես ձկան հարստավարժությունը պետք է։ Մենք արգանակ ենք պատրաստում։
մենք արդեն նախորդը ունենք, հաստատ, բայց դե ես էլ կարելի է օգտագործել հետո, ինչ-որ բանի համար։ Ես ուզում եմ նայել ու հասկանալ տան պայմաններում մեր հետևորդները, եթե ուզենան կրկնեն, այդքան պրոֆեսիոնալիզմ հարկավոր է այս ֆիլեն առանձնացնել, ինձ թվում է հեշտ կլինի, որովհետև Իշխանը կարմիր ձուկն է, ինքը հեշտ է մաքրվում, շրից հեշտ է հելնում, դի որ ստացվի, փորձենք։ Այն մեկ փշեր է։ Փշերին ակտիվացնում ենք, ասում դուրս եկեք։ Ես այսօր կմնամ ստեղ։ Հուշ չունի է ձուկը։ Ձուկն էլ է կոմպլեքսավորվում։ Ես հատուկ սորտի Իշխան էր ինքը գիտեր էլի, որ մենք պետք է փշերը հանենք, ինքը ասել էր դկայինը ինչ եք տանջվում։ Ահա մի հատ կտանք։ Ու սենց մի 30 քանի հատ, չէ՞։ Հա, չենք հաշվում։ Դժվար գործ է։ Բայց ամեն ինչ կարելի անել հաճախորդների համար։ Մալացի, ռիբյատա։ Երեխաներն է կարող են ուտել։ Դե երեխեքի համար ամենահարմար ձուկն է, էլի Իշխանը։ Թե չէ, ինչ էր են, կարասիկն է, չէ, աշխարհի փուշի մեջն է։ Այս անգամ փշով ենք ուտելու։ Կալցին քիչ է եղել այս ձկի, կտրվում է, էլի։ Ոնց որ թե կոմոտ ստացվեց, Իշխան նկատեցի, իր մոտ նույնիսկ մի հատ, մի օրինակ չստացվեց, բայց իր մոտ ստացվել է դդմիկի կեղևը, ասենց երանգյուններ կտրել է, դուրս շատ է գալիս, չգիտեմ հետո ինչ է սպասելու իրանց, էլ ինչ կարամանեմ բանջարեղենի հետ։ Բուլարական բիբարը, մեկ քառորդ էլ կտրում ենք, էլ նույն մեթոդով երանգյուններ ենք կտրում, մենք պետք է Իշխանից ֆիլե հանենք, իր կաշվից ազատենք։ Այդ էլ է դժվար գործ, բայց ուզում եմ նայեմ, է։ Հեսական է։ Դրա համար ես Իշխան գիտեմ հատուկ դանակ կա, թե կապչունի։ Չէ, կապչունի։ Մի անգամ փորձել եմ, չի ստացվի։ Հետո մի հատ եղանակել եմ տեսել, որ տաք ջուր են լցնում կաշվի վրա, հետո հեշտ հելնում է։ Տարբերակ չի։ Տարբերակ է, ուղղակի մի քիչ փչացնում են։ Փչացնում են։ Այն շատ դժվար բան է, էլի։ Մարդես որ կդրվավ, կդրվավ։ Կդրավ, թելը կդրավ։ Սուպեր։ Ինչքան դժվար գործ կա Գևոր ընձի ատվե։ Մենք այսպիսի ամաններով մեսոբլանացիս։ Եղբայրն էլ է պատրաստ, եղբայր։ Բրոկոլից փոքրացնենք։ Մենք այսպիսի ամաններով, տարաներով հրատում ենք հաճախորդին։ Շարում ենք բանջարեղենը մեջը։ Հետարքի Հայաստանում է աճեցրած։ Հայաստանում է կողլի։ Նու արդեն սկսել են այս կուլտուրան, որովհետև տեսան, որ լավ բան է, էլի։ Էլի, մի քանի կտորեր։ Հա, ավելի փոքր որ լինի, ավելի լավ կլինի, հա, որպես ինքը հասցնի եփի եւ իր համը հաղորդի ձկանը։ Բավական է, եւ չերի ունենք։ Չերի։ Գույն։ Գույն։ Արդեն սիրան է։ Չերին չէ կտրատեմ։ Հա, 4 մասի։ Ո՞նց էր կոչվում ես ուտեստը։ Իշխանի ֆիլե շոգեխաշած։ Իշխանի շոգեխաշած։ Անունը Իշխանի ֆիլե էր, բայց դե մնացած կարևոր գործ ես եմ արել ու դրա մասին հեչ բան չխոսացինք, հեչ բան բանջարեղեն։ Սա բանջարեղենի գրուզը վերցրի վրա ես, Գևոր ջան, դες չի կարի։ Դժվար գործ է դու։ Այ իհարկե։ Թե չէ փուշանելն ի՞նչ էր, կամ կաշին հանելն ի՞նչ էր։ Ասում եմ, կոշիտ կքերտեմ։ Всё, Սիրոնա։ Իշխանը դնում եք վրան։ Ավելացնում ենք արգանակը, այն ինքը բուլյոնը, ավելացնում ենք կարագ։ Շատ հեշտ է։ Եվ մի փոքր խոշորով։ Եվ ջեռոցի մեջ, հա՞։ Ջեռոցի մեջ, հա՞, հալաթի թեյով փակում ենք։ Փակում ենք։
որպեսի հաճախորդը, ինձ հաճախորդին տրամադրում եք ես Ֆոլգայից, նույն կետ, որ հաճախորդը տան մեզ պատրաստի։ Այսինքն մենք կարող ենք պատվիրել ֆուդի կայքում այս վիճակով։ Կիսապատրաստի։ Ուղղակի դնում են ջեռոցի մեջ ու վերջ։ Այո, 180 աստիճանով 15 րոպե։ 180, 15 րոպե, 180 աստիճան, 15 րոպե։ Վերև ներքև կապչունի, կապչունի։ Ահա։ Կապ կլինի կոնվեկցիոն վարարան լինի։ Դե դա պայմաններում է չի լինելու, սովորական ջեռոց է լինելու։ Գնացին ջեռոց։ Հարություն 15 րոպե։ 15 րոպե, 15 րոպե ես ու Գևորը մի պարտիան արդեն խաղում ու գալիս ենք։ Գնաց։ Ճիշտն ասած, ֆուդիում ամեն ինչ կար, բացի նարդից, ունես որ մենք նարդի չխաղացինք, ու ասեմ 15 րոպեն շատ քիչ էլ կլիներ նարդի համար, մենք որոշեցինք պատրաստել արգանակ հետագայում այս նույն կամ ուրիշ բան պատրաստելու համար։ Ոնց ենք անելու, այսինքն եթե մենք ձուկը օգտագործել ենք, մնացել է փշերը, չէ՞, ողնաշարը, գլուխը, հա, ոնց ինչ ենք անելու, պրոստը խաշելու ենք։ Հա, մենք երկու մաս ենք բաժանելու գլուխը, ահա, թե համեմունքից բանը ավելացրել, դափու տերև ու կարմիր պղպեղ։ Եվ հատիկ բիբար։ Հատիկ բիբար։ Սովորական ձուկ է եպելու եղանակով եփում, այսինքն այն որ մինչև աչքը դուրս գա ու սյո, չէ՞։ Չէ, երկար է պատրաստվում։ Ավելի երկար։ Ավելի երկար է պատրաստվում։ Այսինքն մենակ աչքը պետք է դուրս գա, ուղեղն է պետք է դուրս գա։ Ահա, հա։ Մենք մի փոքր համեմում ենք իրան։ Եվ երկար եփվում է։ Ջուրը լավն է, բայց մարդ պետք է տունը տես ջուր քաշի այնտես։ Ու դնա տանի բերի։ Դե չէ սամանը փակված բանը չեմ սիրում ես։ Եփվում է այնքան ժամանակ, որպեսզի դառնա միասեր մասը։ Այդ ասած հալվում է ամբողջ միսը։ Ոսկով բան, հետո քամիջով երևի հասկանում եք։ Հասկանում եք եւ լսում եք հանդուրտարաների մեջ։ Ու հուսարնանում պահում եք պապաման ժամկետ։ Մենք սարսարանում ենք պահում 10-ից 15 օր։ Հա, բավական է, կօգտագործվի։ Ինքան երոպե մնաց մեզ ստեղ։ Մեզ մնաց 8 րոպե։ Ստեղ երևում է, այտենց ինչ-որ շարժ կա, այտեն բան, էլի, այտենց բլբլտա է սա։ 8 րոպեից ճաշակելու ենք իշխանի ֆիլեն, բանջարեղենով շոկե խաշված Գևորի կողմից ճաշակելու եմ ես։ Վերջ, սպասում ենք։ Ես միատ բաց էլ հոտ բան, տերամիշ կա։ Հա, կա արդեն, կա, ահա։ Ուվ։ Սյո։ Չիշտ է, մենք, ահա, հատակը, մենք հաճախորդների մեր պատվիրատուներին հենց ես անվանով ենք պատվիրում, բայց այսօր նկարահանման համար փորձենք սիրուն ձևավորել մատուցելու համար։ Ես ասեմ, որ ֆուդիում շատ հարմար է պատվերները, որովհետև ֆուդիում գործում է շատ ճկուն, շատ լավ համակարգ, վճարման ցանկացած տեսակ կա, նույնիսկ նիսյա։ Չէ, նիսյա է կլա, չէ, կլնի էլի, այդքան բանալ է, նիսյան ինչա որ չլինի։ Ուֆ։ Բրոկոլին ես սիրեցի։ Այստեղ երևում է արդեն ինձ ձեռի գործը, տես ինչքան սիրուն եմ արել։ Լրիվ։ Լրիվ։ Հա, արգանակը իր էֆեկտը ունեցավ, բանջարեղենի վրա թողեց։ Մենք ասեմ, որ արգանակը այնտեղ պատրաստվում, հա, եփում ենք հետագա ճաշատեսակների համար։ Շատ սիրուն է, Գևոր ջան։ Բաչուտովին։ Ես էլ է հեշտ, ես ամեն անգամ նայում եմ, ինչն է հեշտ տան պայմաններում պատրաստել է, ճիշտ է, այս սարքից տանը չես գտնի, բայց սովորական ջեռոցի մեջ, այդ է 180 աստիճան, 15 րոպե,
Հիմա հեշտ կլինի։ Իսկ եթե դժվարանա, պատվիրեք ֆուդին կարակի թե պատրաստի, թե կիսաֆաբրիկատ տարբերակով, ընդամենը կարող եք վերցնել ու դնել ջեռոց։ Շատ լավ։ Բարոնի փոքր կարնանային գույներ։ Սոս։ Պատրաստ է ֆիլեն շոգեխաշված բանջարեղենով, բանջարեղենի մեջ մեծ աշխատանք եմ կատարել ես ինքս, ձկան հետ աշխատեց Գևորգը, ես հեսա գնահատեմ էլի դու ինչ արեցիր, ճիշտ է, տեսա աշխատեցիր, դժվար էր, փշերը հանեցիր, կաշին հանեցիր, արգանակ պատրաստեցիք, բայց ես մեկ անգամ հիշեցնենք մեր հետևորդներին ոնց արեցինք ես ամեն ինչը, փաստորեն ֆիլեն վերցրեցինք, փշերը հանեցինք, կաշին հանեցինք, հետո ինչ արեցինք, բանջարեղենը կտրատեցինք, դդմիկի կեղևը, բիբարը, չերին, բրոկոլին կտրատեցինք, շարեցինք թիթեղի ամանի մեջ, աղ, պղպեղ ու ամենակարևորը ձկան արգանակը, վերջ, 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 180 աստիճան ջերմություն, 15 րոպե և պատրաստ է, ես ասեմ, որ դուք եթե հավես ունեք կարող եք պատրաստել, բաժանորդագրվեք մեր ալիքին, տեսեք մենք ինչպես ենք պատրաստում, կարող եք կրկնել, իսկ եթե հավես չունեք պատրաստելու, ուղղակի պատվիրեք ֆուդից և ամեն ինչ կառակվի, թե պատրաստի, թե կիսա պատրաստի վիճակով։ Մեր մոտ ամեն ինչ շատ հեշտ է, դժվարը զանգելն է, մնացած է սա հեշտ է։ Շատ լավ դա, շատ, բա ամենահեշտը գիտես որ նա ձեր մոտ, ուտելը։ Գևոր, դի կրասավչիկ բրատ, խոսքեր չկան, ափսոս, որ ես ամեն ինչի մեջ չկա մեր գործընկերոջ ձուն, չնայած որ ես դեպքում կարիքը չի լինելու, բայց եթե հավես ունեք երեք ձվով ձվածեղի, անպայման կոկո ձու, լասա կոկո, ճիշտ ընտրություն է քո։ Հաղորդման գործընկեր ձու կոկո, ձու կոկո, ճիշտ ընտրություն է քո։ Կոկո, ճիշտ ընտրությունը քո։ Կհանդիպենք չգիտեմ երբ, մեզ բոլորիս, այսինքն ինձ բարեախորժակ, ձեզ հաջողություն։